Ողջույն սիրելի ընկերներ, ձեր դոկտորումն է Բժիշկ Դավիթոնյանը եւ KPI Consulting-ը։ Հիշում եք, մենք նախորդ հաղորդումներից մեկում խոսում ենք բժշկական տերմինների մասին, եւ այդ հաղորդման ընթացքում հնչեց պրոստատիտ տերմինը, որը ահուսարսափ է առաջացնում շատ տղամարդկանց մոտ։ Իդեպ, որպեսզի մեր մյուս վիդեոները բաց չթողնենք, բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք լայք կոճակ այս վիդեոյի տակ ու զանգակը, որպեսզի ձեզ ծնկ ծնկ ու վիդամլենյակա և դուք իմանաք, որ մենք նոր վիդեո ունենք ալիքում։ Դե ինչ, այսօր խոսել ենք պրոստատիտի, գնացինք։ Պրոստատիտ կամ շագանակագեղձի բորբոքում կամ շագանակագեղձաբորբ։ Այս հիվանդությունը ահուսարսափ է առաջացնում աշխարհում գտնվող յուրաքանչյուր տղամարդու մոտ, քանի որ նրա հետ կապված են շատ վատ միֆեր, նրա հետ կապված են շատ վատ լեգենդներ, ընկերների պատմություններ, բարեկամների պատմություններ, չգիտեմ էլ ինչ բարեկամներ, որ իրացած շագանակագեղձի խնդիրներ են քննարկում։ Впрочем, это уже совсем другая история. Բայց դե ինչ, մենք այսօր կփորձենք ավելի ճիշտ ինֆորմացիա տալ, առողջ ինֆո տալ շագանակագեղձաբորբի կամ պրոստատիտի մասին։ Իսկ ինչ է պրոստատիտը, մենք արդեն հասկացանք, իսկ ինչպես է այն առաջանում։ Կան մի քանի մեխանիզմներ, նրանցից ամենատարածվածներից մեկը դա ինֆեկցիոն մեխանիզմն է, երբ օրինակ սեռական ճանապարհով փոխանցվող ինֆեկցիաները կամ այլ տեսակի ինֆեկցիաները անցնում են շագանակագեղձ և առաջացնում են գեղձի բորբոքում արտաքին միջավայրի գործոնների հետ համատեղելիության ժամանակ։ Կամ օրինակ կա կանգային պրոստատիտ կոչվածը։ Դա այն երևույթն է, երբ մարդը երկար ժամանակ ունի ժուժկալություն, այսինքն չկա ձեռնաշարժություն, չկա սեռական հարաբերություն, պրոստատում կուտակվում է պրոստատիկ սոկը, այն եւ կարող է առաջացնել տվյալ օրգանի բորբոքում։ Իսկ ի՞նչ տեսակի պրոստատիտներ կան։ Ռուսաստանի մեր հայրենակիցները շատ ժամանակ WhatsApp-ից on-line կոնսուլտացիայի ժամանակ գրում են. Խրանիչսկի պրոստատիտ։ Դա շագանակագեղձաբորբի տեսակներից մեկն է։ Հիմա թվենք մի քանի տեսակներ։ Կան դասակարգման մի շարք մեխանիզմներ, բայց մենք ընտրել ենք այն մեխանիզմը, որը ավելի հասանելի լինի մեզ նայողների։ Կա սուր պրոստատիտ, կա քրոնիկ պրոստատիտ, կա քրոնիկ կոնքային ցավ և կա ասեպտիկ պրոստատիտ։ Սուր պրոստատիտը դա արագ, մի քանի ժամվա կամ մի քանի օրվա մեջ առաջացող շագանակագեղձի բորբոքումն է։ Քրոնիկ պրոստատիտը դա շագանակագեղձի բորբոքման սրացման փուլերն են տարվա մեջ 2-3 և ավելի անգամներ։ Քրոնիկ կոնքային ցավի և ասեպտիկ պրոստատիտի մասին մենք խոսենք մեր այլ վիդեոներում։ Իսկ ինչ ախտանիշներ ունի պրոստատիտ ամենակարևորը, ինչ ձևով է այն արտահայտվում ու ոնց է խանգարում մարդուն։ Առաջինը դա հաճախամիզությունն է, երկրորդը դա կոնքի շրջանում ցավերն են, երրորդը կարող է որոշ դեպքերում լինել արյունամիզություն, չորրորդը գիշերը մի քանի անգամ մարդը զարթնի, որպեսզի գնա միզարցակման համար զուգարան։ Շագանակագեղձի բորբոքման հետ կարող են կապված լինել էրեկտիլ դիսֆունկցիան, կարող են կապված լինել վաղաժամ սերմնաժայթքումը, կարող են կապված լինել լիբիդոյի անկումը եւ այլ եւ այլ եւ շատ այլ ախտանիշներ։ Ավելի ծանր դեպքերում կարող է լինել տենդ եւ սարսուռ, կարող է լինել շագանակագեղձի թարախակալում։ Ինչպես պետք է ախտորոշել շագանակագեղձի բորբոքում։ Առաջինը կատարել միզուղիների ուլտրաձայնային հետազոտություն մնացորդային մեզի ծավալի որոշումով։ Սերմի կամ պրոստատիկ հյութի մանրեաբանական քննություն անպայման պետք է կատարել։ PSA-ի քննություն պրոստատ սպეციფიկ անտիգեն հատկապես 40-ից տղամարդկանց մոտ եւ մի շարք այլ ընդհանուր ցուցանիշներ՝ արյան ընդհանուր անալիզ, ցեռեակտիվ սպիտակուց եւ այլ հետազոտություններ։ Բոլոր այս հետազոտությունների տվյալները համադրելով պետք է նշանակել համապատասխան բուժում տղամարդկանց։ Շատ ժամանակ բուժման ավարտից հետո կարող է նշանակվել նաեւ ֆիզիոթերապևտիկ միջոցառումներ։ Ի դեպ, պրոստատի մասաժ կոչվածը, պրոստատի մերսում կոչվածը վաղուց դուրս է եկել ապացուցողական բժշկական բազայից եւ չի կիրառվում։ Կան ֆիզիոթերապևտիկ այլ մեթոդներ, որոնք հիվանդների ընդամենը 5%-ին են պետք գալիս։ Դե ինչ սիրելիներ, այսօր այսքաններ, հարցերի դեպքում կոմենտներում գրեք, անձամբ ես կնայեմ և կպատասխանեմ այդ կոմենտներին։ Բաժանորդագրվեք մեր սոցիալական ցանցերին, բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, որպեսզի ստանաք առողջ ինֆո և բժշկությունը ձեր համար լինի հասանելի և հասկանալի։ Ձեր Բժիշկ Դավիթ Տոնյանն է, KPI Consulting-ը, ստեղծեց ձեզ։